Հեշտի սուշեք։ Սրանք էլ մեղք չունեն, բանով են բանով։ Ես երկրի մեջ հեշտ բան չի։ Կենդանների ոտներն է հիմնականում ցավում, բերններն է։ Բերններս тоже գալիս։ Тоже գալը։ Ինչ կա։ Սատկում են, տանը Եկան, թաղում են։ Քլոր տվին ու թողին գնացին։ Մնացածը քու վրա է։ Ճամպեկը դեղեր Էլ ոչ տեր կա, ոչ տիրական։ Ոչ գալով հարցնող կա, մեռար, ապրար թե սատկար, չկա։ Այս պետությունը ժողովրդին, ինչ ասած, թողել է բանը։ Բանի մեջ, Բախտի հույսին։ Բախտի հույսին։ Նիկոլ Փաշինյանը գյուղացիներին է մեղադրում վատ ապրելու համար, ասում է, երբ կարկտահարության դեպքերի մասին են խոսում, ասում է, բերքը ցանում են այնպիսի տեղ, որտեղ գալիս է կարկուտը, այսինքն ձեզ է մեղադրում։ Կարպես գալիս է կարկուտը, Չի, մենք գիտենք տանեն կարկուտը ցանեն ուտի գա։ բան ալա ջազի գլոխն որ կարկուտ չկա։ Դաշտը է մեր դաշտ։ Չէ, այդպես չեն մեղադրում ժողովրդին։ Ինքը որ եղավ բան, ղեկավար, սա բերեմ գա Ռուսաստանից ուստանովչեք կդնեմ ռադիոտով, որ զարգեն կարկուտը հար, ինչ որ սովետական միությունը զնդանոթներով էր բանում, ինքը բերին Սերժ Սարգսյանը բերավ սդից բաները դրավ, այդ, դոնք հեչ բանի չեն պաշտպանում, դե մեր արդի գլոխ կա։ Գյուղացին Ձեր դեռ հեչ գյուղում ոչ մի մեղք չունի, գյուղացին բան չէ, մետեորոլոգ չէ, որ որոշ է որտեղ կարկուտ կու գա, որտեղ չի գա։ Ավրիս։ Անհնար է դի։ Ժողովուրդը հեչ մի բանում մեղավոր չէ, մեղավորը պետությունն է։ Ինչ ենք դրա ղեկավար, մեր մասին պիտի մտածի։ Ոչ թե իրանց բարօրության, իրանց լավ շճեղջանքի, գալում են չլբախ, դառնում են միլիարդեր ու հեռանում են։ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյան, որին թվես։ Սաղ։ Այդպես որ թվելով են, այ մաս մենք գնագարենք։ Այսինքն չենք գնալ, ինչ է սուր գնալ։ Գյուղում քանի կենդանի է եղել, որ դաբաղով վարակվել են։ Շատ կենդանիներ են դաբաղ ընկել, բայց որը փրկվել են ժողովրդի միջոցով։ 20-30 հատ ցածկել են։ Իսկ փոխհատուցում տվել են, առաջարկել են։ Դե գյուղսովետը պիտի գիտենա։ Հələ հայտնի չէ։ Չգիտենք։ Հետո չի։ Դոք մուֆտա փարա չունի ժողովրդին տալու։ Մենակ տանելու են։ Է, բան չկա։ Լուծումները լավ է։ Է, ժողովրդի սաղ, ժողովուրդը մարդ չկա մեր գեղը։ Սաղ Ռուսաստան է։ Ռուսաստանի հողը մեզի, ինչ ասած, մայր հող է, մեզի համար բան հող է։ Աշխատում ավր։ Աշխատանք, ապրուստի երկիրն է։ Մեր երկրում ապրուստ չկա։ Քանի մոդի կաշխատին, պետք է մարդ նոր մնան, այո։ 35 տարվա մեջ գործարան ավելցրել են, ոչ մի խոշոր տնտեսական գործարան չունի Հայաստանը, ոչ մի։ Ռուսաստանն էլ չեն ուզում որ գա ներդրումներ ունի, որովհետև իրանց ջեբերին կկպնի։ Պարզ չէ։ Եդոնց ինչ է, սա տղա է։ 2018-ից հետո ձեր կյանքում ինչ է փոխվել Ոչ մի փոփոխություն, մեր կյանքը մենակ փոխել է Ռուսաստանը։ Հայաստանի պայմաններում ոչ մի։ Այս գյուղատնտեսության մեջն է զերո է։ Մեր գեղացին հաշվարկել է, միլիոնը կես ծախսել է, ստացել է միլիոնի եկամուտ ու թքել է դոր վրա։ Սա ամայացրել է հողերը։ Մենք նաև գյուղատնտեսության նախարարություն չունենք։ Էն Նիկոլն եկավ, սա նախարարությունները վերացրավ։ Էդ հետո ինչով են զբաղվում որ։ Գյուղատնտեսական բաներ կան։ Ինչով են զբաղվում, հետաքրքիր է։ Ինչով։ Մեր էս կան 35 տարի սովետական միություն չկա։ Մեր ղեկավարը չի եկե, սետ էլ ժողովուրդ կայնեք։ Էս ինչ վիճակ եք ապրում, կամ դուք ինչ ունիք, չունիք։ Առաջ մեր ռայկոմի քարտուղարը օրական 3 անգամ գալում գեղերը ստուգում էր, որ կարգ ու կանոն, ամեն ինչը, ճամպեկի վիճակը։ Սովետի ժամանակ, սովետական ժամանակ։ Սովետը սովետ էր, այդպես պետություն աշխարհը էլ չի ծնվի։ Չէ, որ Հայաստանն էլ անկախ չպիտի եղներ։ Հայաստանը պիտի եղներ Ռուսաստանի կազմի մեջ, որ մենք ապրենք։ Չէ, այստեղ ինչ է, տարերային երկիրով հարուստը հարուստում է, աղքատը աղքատում է։ Չէ, Նիկոլ ջան։ Հա։ Ինչ։ Ինչ խնդիրներ ունի ձեր գյուղը։ Մեր գյուղը։ Ամեն ինչը խնդիր է այստեղ։ Ջուրը խնդիր է, ախպեր ջան։ Ճանապարհները 10-15 տարի սարքել են, ոչ վերանորոգում կա, Ենում են, գալում փոսերը նայես, լցում, Ջուրը գալում է, փոսը բացում է։ Ճերան, հա։ Երեք բյուջե չկա։ Ակումբը ունենք, որին հարցնում ես այդ ղեկավարներ, չես ակումբը բանի ենթակա չէ, ես ակումբը չգիտեմ ինչ է, ինչ խոր է, 60 տարի սովետի սարքած ակումբը ապրում է, ուսիլի տերեք սարքեք, սպորտզալ կեղնի, մարդիկ կան կինոթատրոն, երգի պարի տեղեր կեղնի, չեք, Ինքնագործ խմբեր տարեք կողել են բան, մանկապարտեզ։ Երգի պարի անսամբլ կունենաք։ Ինչ ենք, որ խոսանք, այդ մարդիկ իրանց աթոռների վրա նստած չեղնեին, հեչ մեկը։ Այո, կուկան, չերուտ կենեն ու փախնին, տոլի, էլի հարցեր ա ժողովրդի մեջը, տեխնապաները կշրջապատեն, որ մարդ բան չսե, Չեն տողամոնել։ Դու մեր երկիրը կոռուպցիոն բան երկիր է։ Հիմնված է միայն կոռուպցիայի վրա։ Ուրիշ ոչ մի բան չկա։ Ոչ կան ձեռնարկություններ ունեն արմիություններ, կազմակերպեն ցույցեր, չկա։ Ցույց կազմակերպողներն էլ իրանց կողմնակից մարդիկ, սա դիսմադիս չլինի խոսան ու վերջացավ։ Հոպա։ Նիկոլը երկրի տերն է, Քոչարյանը ընդդիմությունն է։ Էդով գեննի խոսան, դոք սա երկրի տերն է։ Խառնեն են իշտ մայքս։ Այ մարդ, հա,